müde. Տերիտորիա ենք հեղարու, էրդի ավուզի տան մեորը դե, անկանակ չէր դեղա։ Անկանակ բագի։ Տրանսպորտ էրի։ Սերբի, որի կացի ադը իսից ռուս, ասաս տոլաս։ Ակաշորիս ես ծիվի, ռոգնի դիսիսը դիկայի գրիրի միավի մեր պերել ալ։ Какой аромат вот этот? Մեորի ավուստ է, սելպիս տոքի ուղիտ։ Հելո։ Մեորը ավուսի։ Yeah, I'm not good.
ქართველები არიან ჩვენსაც თუ აი ქართველებიც ხელი დამიქნია ვიდეოს პირებს.